Շնորհակալ ենք։ Եվ կրկին բեմ եմ հրավիրում Քաղաքացիական պայմանագիր կուսակցության թիմին եւ խնդրում եմ ես էլ ձեզ հետ միասին ծափահարենք Քաղաքացիական պայմանագրին, ում աշխատանքի արդյունքն է այն, ինչի մասին ես խոսեցի երեկ, այսօր ամբողջ օրվա ընթացքում, բայց մի ամենակարևոր բան ես պահել եմ ամենավերջում։ Մի շատ եւ մեծ դարակազմիկ լուր Իջևանի համար եւ Տավուշի մարզի համար եւ Հայաստանի Հանրապետության համար։ Մինչեւ այդ Չեմպիոնների լիգան պրծավ, հա՞։ Մեկ ուրիշ լուր ֆուտբոլասերների համար։ Մինչեւ 20 տարեկանների ֆուտբոլի աշխարհի առաջնությունը 2029 թվականին տեղի կունենա Հայաստանում եւ Վրաստանում, այդ թվում խաղերի մի մասը տեղի կունենա Իջևանում։ Եվ մենք առաջիկայում Իջևանում Մայր Հայաստանի արձանի հետևի մասում արդեն հողատարածքը ձեռքաբերված կկառուցենք ստադիոն, ֆուտբոլային ստադիոն, որը կհամապատասխանի միջազգային չափանիշներին եւ աշխարհի առաջնության նախնական տվյալներով 4 խաղ տեղի կունենա Իջևան քաղաքում, նաև խաղեր տեղի կունենան Վանաձորում եւ նաև Երևանում։ Եվ սա մեծ իրադարձություն է, ինչի առիթով շնորհավորում եմ բոլորիս, իհարկե նաև Իջևանը, Հայաստանը պետք է այդ մեծ իրադարձությանը պատրաստվի, այդ իրադարձությունը այդ թվում քաղաքացիական, իհարկե ֆեդերացիան է շատ մեծ ջանքեր գործադրել, բայց կառավարության եւ քաղաքացիական պայմանագիր թիմի աջակցությամբ եւ այս թիմը նաև ձեր աջակցությամբ պետք է համախմբվենք եւ այդ ստադիոնը կառուցենք եւ տասնյակ հազարավոր զբոսաշրջիկներ եւ հյուրեր են սպասվում, այնպես որ նաև մասնավոր հատվածը պետք է շատ լրջորեն նախապատրաստվի այս դարակազմիկ իրադարձությանը, որպեսզի մենք պատվով դուրս գանք այդ համաշխարհային իրադարձությունը հյուրընկալելուց։ Քաջալերեք քաղաքացիական պայմանագրին, որպեսզի նրանք այդ իրադարձությանը պատրաստվենք։ Եվ նաև, սիրելի դիլիջանցիներ, սիրելի տավուշցիներ, դիլիջանցիներ, նոյեմբերյանցիներ, Բերդի մեր սիրելի հայրենակիցներ, սիրելի իջևանցիներ, ուզում եմ նաև մեր շնորհակալությունը հայտնել այս ընթացքում մեզ ամենադժվար եւ ամենածանր պայմաններում մեզ ցուցաբերած աջակցության եւ ձեր վստահության համար։ Մենք այդ ամենի համար խոնարհվում ենք ձեզ եւ մեզ համար մեծ պատիվ է ծառայել Հայաստանի Հանրապետությանը եւ Հայաստանի Հանրապետության ժողովրդին։ Սիրում ենք բոլորիդ, հպարտանում ենք բոլորովդ եւ խոնարհվում ենք բոլորովս ձեր առաջ։ Եվ ուրեմն, ընտրություններ 2026-ին քվեարկում ենք, ընտրություններ 2026-ին քվեարկում ենք, ընտրություններ 2026-ին քվեարկում ենք, որովհետև պետությանը, անկախությանը, ապագային, խաղաղությանը, Դիլիջանին, Նոյեմբերյանին, Բերդին, Իջևանին, Տավուշի մարզին, Երևան մայրաքաղաքին, Հայաստանի Հանրապետությանը, փառք նահատակներին եւ կեցցե Հայաստանի Հանրապետությունը։ Շնորհակալ ենք շատ, շնորհակալ ենք, շնորհակալ ենք Իջևան, շնորհակալ ենք Դիլիջան, շնորհակալ ենք Նոյեմբերյան, շնորհակալ ենք Բերդ, շնորհակալ ենք։